Նախկին սուպերնախարար Գագիկ Խաչատրյանի ձերբակալությունից հետո հասարակության մի մասը քննարկում է, թե դա ինչ PR էֆեկտ կունենա բնապահպանական սկանդալի մեջ խրված Փաշինյանի համար։ Մի մասն էլ գույքագրում է Խաչատրյանին վերագրվող հարյուրավոր միլիոններ արժեցող տներն ու բիզնեսները. 26 միլիոն դոլարանոց տուն Փարիզում, Լոս Անջելեսում, հայտնի Մոցարտ շոկոլադի գործարան Ավստրիայում, սուպերմարկետ Երևանում և այլն։ Գագիկ Խաչատրյանը պետք է շուտ ձերբակալեին, ուղղակի Նիկոլին չեն թողում աշխատի։ Դեով որ գողացել է պետք է բռնեն, ճիշտ են անում իհարկե։ Աղմկոտ ձերբակալության առաջացած ոգևորությունը, սակայն, համատարած չէ։ Երևանցիներից շատերը այս պատմության հետևում այլ միտումներ են տեսնում։ Ինեն տպավորությունն է, որ ուշադրություն են ուզում շեղել։ Ինչից են ուզում ուշադրություն շեղել։ Ամուսարից, Ստամբուլի կոնվենցիայից։ Բոլորը օգտվում են իրավիճակից, իրանց իշխանության հարցերը ավելի հնարավորինս ամրապնդելու, երկարացնելու բանի համար։ Եվ Ամուսարի, եւ Գագիկ Խաչատրյանի հետ կապված մեր ժողովուրդը զգոն է, մի մտածեք։ Զգոն են, հասկանում են Ամուսարից, Ստամբուլյան կոնվենցիայից հետո Նիկոլ Փաշինյանի անկում ապրող վարկանիշը պետք է փրկել նոր տեսարաններով։ Մարդիկ, որոնք հեղափոխությունից անմիջապես հետո, առանց ծանրու թեթևանելու, պատրաստ էին բոլոր նախկիններին հանցագործ հրճակել, հիմա անգամ այս սպասված գործի մասին խոսելիս իրավական գիտակցություն են դրսևորում։ Ժամանակը ցույց կտա, ով է ճիշտ եւ ով սխալ։ Կասնելա, ես չեմ իմանում, այդ ճիշտ է, թե արդյոք սխալ։ Միգուցե վերեն գործ են բացում հիմա։ Սուպերնախարար Գագիկ Խաչատրյանը երեքշաբթի ուշ երեկոյան ձերբակալվեց։ Դրանից ժամեր առաջ, երբ ազգային անվտանգության ծառայությունը նրա շքեղ առանձնատուն ներխուզարկում ծաղկաձորում, Արթուր Վանեցյանը արդեն հայտնեց Խաչատրյանին մեղադրանք են առաջադրելու։ Ինչու հեղափոխությունից հետո այսքան ուշ։ Ազգային անվտանգության ծառայությունը շատ ներեղություն պատվերով որևէ դեպքում չի ձերբակալում։ Գագիկ Խաչատրյանի փաստաբանը ձերբակալման իրավաչափ լինելն է կասկածի տակ դնում, պատրաստվում է բողոքարկել։ Իմ համար հասկանալի կլիներ, եթե օրինակ անձը հրավիրվեր կամ թեկուզ, եթե բերման էլ ենթարկեն, բերման ենթարկելուց հետո, ասենք, անազատության հետ մեջ չգտնվելու հետ կապված ինչ-որ խափանմիջոց ընտրվել եւ այլ։ Ձերբակալման նպատակ այս պահին ես չեմ տեսնում, իրավաչափ նպատակ։ Խուզարկությամբ Խաչատրյանի տնից օրինական զենք են արգրավել, իսկ գումար, փաստաբանի խոսքով, ոչ այն քանակությամբ, որի մասին ասում են ու որի հիման վրա, որպես կասկածյալ ձերբակալել են Պեկնախկին նախագահին։ Առօրյա գումարներ, այսինքն այնպիսի գումարներ, որոնք որ ակնկալվում ալսվել, բնականաբար չկային։ Խաչատրյանին կասկածում են պաշտոնյական դիրքը չարաշահելու, խոշոր չափի գույք վատնելու համար, որը նա ենթադրվում է արել է պաշտոնյա եղած ժամանակ։ Վատման հետ կապված կա որոշակի հանգամանք, որ ինչ որ պեկ աշխատակիցներ աշխատանքի չեն հաճախել, աշխատավարձ են ստացել, հա, հիմա այստեղ հարց է ծագում, թե իրականում պարոն Խաչատրյանը ինչքանով առնչություն ունի։ Պեկնախկին նախագահին ձերբակալել են, որովհետև հանցանքը կրկնելու վտանգ են տեսել, բայց ինչպես, եթե նա էլ պաշտոնյա չէ, ոչ ռետորական հարց է տալիս փաստաբանը։ Ну իմ համար ակնհայտ է, որ չի կարող ձերբակալում լինել 2010 թվականի ինչ որ դեպքի հետ կապված, որ ասենք այն հանցանքը բնականաբար, եթե կա հանցանք իհարկե, դրա կանխումը բնականաբար չի կարող լինել նպատակը։ Ձերբակալելու մյուս պատճառը հնարավոր փախուստը կանխելն է։ Պաշտպանի խոսքով Խաչատրյանը 6 ամիս առաջ մեկ այլ գործով ստորագրություն է տվել չհեռանալու մասին, իսկ այս դեպքում ներկայացել է ԱԱՑ-ի կանչով։ Եթե անձ ունենա փախուստի նպատակ, Գերմանիայում չէր թողնի բուժումը կիսած եւ չէր վերադառնա։ Փաստաբանը հայտնում է, որ Խաչատրյանը կալանքի հետ անհամատեղելի հիվանդություն ունի։ Ողնաշարի պարանոցի հատվածի վնասվածքի պատճառով հենաշարժողական խնդիրներ կան, մի քանի վիրահատություն է տարել։ Թերեզակադայևչյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։